Kommt schon. Հարգելի լրագրողներ, ինչպես արդեն գիտեք, այսօր քաղաքական համագործակցության համաձայնագիր է ստորագրվել Հայաստանի Հանրապետական Կուսակցության և Հայ Հեղափոխական Դաշնակցության միջև։ Քաղաքական նոր մշակույթի սկիզբ է դրվում Հայաստանի քաղաքական դաշտում, քանի որ այս համաձայնագիրը ոչ հետընտրական կոալիցիա է, ոչ էլ նախընտրական դաշինք։ Այս համաձայնագիրը սկիզբ է դնում քաղաքական երկարատև համագործակցության, որը խարսված է արժեհամակարգային ընդհանրությունների և միասնական նպատակների և գործողությունների ծրագրի վրա։ Ինչպես գիտեք, մայր օրենքը, որ ընդունվեց ՍԱՆԱՔՎ-ով, սկիզբ տվեց նաև Հայաստանում նոր հասարակակաղակական բարեփոխումների, ինչի մասին խոսեց նաև երկրի ղեկավարը փետրվարի 12-ի իր հայտի խոսքում։ Այս խոսքի համատեքստում հաշվի առնելով նաև մեր կուսակցությունների ծրագրային դրույթների համադրելիության սկզբունքը, հատկապես ազգային գաղափարախոսության և պետականամետ գործողությունների շրջանակներում, մենք այսօր ստորագրեցինք մի փաստաթուղթ, որը բավական ծավալուն է և իր բովանդակությամբ հնարավորություն է տալու գործողությունների ծրագրով քայլարքայել, ամրապնդել և կուսակցությունների միջև համագործակցությունը, որ ծավալվում է այսօրվանից, և այն նպատակների հասնելու ցանկությունը, որի մասին խոսում ենք վերջերս, որպես նոր Հայաստանի տեսլական։ Այսքանը, շնորհակալություն։ Հարգելի լրագրողներ, քիչ հետո վստահ եմ ձեր ձեռքի տակ արդեն կլինի համագործակցության համաձայնագրի տեքստը, և դուք կտեսնեք, որ դա իսկապես աշխատված, երկար աշխատված հիմնարար փաստաթուղթ է, որը անդրադառնում է մեր երկրի կյանքի գրեթե բոլոր ոլորտներին։ Ինչ որ առումով սա նաև ճանապարհային քարտեզ է, որտեղ դրված են մեր երկու քաղաքական ուժերի հիմնական նպատակները, համադրելի նպատակները, և ինչպես պարոն Աշոտյանը ասաց, նաև Հանրապետության նախագահի վերջին ելույթի այն դրույթները, որոնք ընդհանուր են մեզ համար։ Մենք խորապես համոզված ենք, որ քաղաքական նոր մշակույթը, նոր ծառայությունից բխող, երկրում նաև քաղաքական մշակույթը փոխելու, երբ քաղաքական ուժերը ոչ թե արճակատվելու են թշնամանքով վերաբերվում միմյանց ոչնչացնելու նպատակով, այլ իսկապես փորձեն ցանկացած հարց քննարկել, բանակցել, լուծումներ գտնել, ոսկեմիջինը գտնել, և ես վստահ եմ նաև, որ այս փաստաթղթով համատեղելով մեր երկու քաղաքական ուժերի հնարավորությունները, մենք կարողանալու ենք մեր երկրում քաղաքական փոփոխությունների նաև սոցիալ-տնտեսական ոլորտում, հոգևոր մշակութային ոլորտում որակական, արմատական փոփոխությունների ուղի բացել։ Տա Աստված, և մենք այդքան կամք ունենք, որ այդ փաստաթղթից բխող անելիքները, որոնք նաև շատ կոնկրետ անելիքներ են որոշ դեպքերում, մենք կարողանանք կյանքի կոչել, և այս համագործակցությունը վստահ եմ ծառայելու է մեր երկրին և մեր ժողովրդին։ Շնորհակալ եմ։ Դուք արդեն երկու շաբաթից ավելի տեղյակ եք, մեր համագործակցության ընդհանրը մի բաղադրիչն է նաև պատասխանատվության ոլորտների խնդիրը, դրանք արդեն հայտնի են, դուք գիտեք, Էկոնոմիկայի նախարարություն, Տարածքային կառավարման և զարգացման նախարարություն, Գիտության և կրթության նախարարություն և երկու մարզպետներ, Շիրակի և Արագածուտ։ Եթե ցուրտակավել եմ, որ
պաշտոնների հետ կապված խնդիրը տակտիկական է, որովհետև ինչպես արդեն ասացինք, մեր համագործակցության հիմքում արժեհամակարգային նմանություններն են, եւ դաշնակցության ներգրավումը պետական կառավարման ապարատի մեջ ոլորտների տեսակետից համագործակցություն ապահովելու խնդիր ունի եւ այս քաղաքական ուժի պոտենցիալը պետականաշինության գործում լավագույնս օգտագործելու տեսակետից։ Հետևաբար համաձայնագրում, այո, համաձայնագրում։ Եվ այլևս պատասխանատվությունը ընդհանուր է, պատասխանատվությունը բոլոր ոլորտներին է վերաբերվում, այստեղ իկապես հիմնականը ուղղություններն են եւ միասին աշխատելու ցանկությունը։ Այս գործընթացը յուրահատուկ է ոչ միայն իր բովանդակությամբ, այլ նաև գալիս է կոտրելու Հայաստանի քաղաքական դաշտում վերջին 4 տարիների ընթացքում օրինաչափ դարձած տրոհման գործընթացը։ Եթե հետևեք, 12 թվականից առ այսօր բոլոր իշխանական եւ ընդդիմադիր ձևաչափերը միայն տրոհվել են։ Տրովել է Հակդաշ, ինքը տրովել է 2012-ի խորհրդանական կոալիցիան, տրովել է Ազատ դեմոկրատներ ժառանգություն միասնությունը։ Մենք ստեղծում ենք նոր փոփոխություններ, մենք ասում ենք, որ քաղաքական դաշտում հնարավոր է եւ պետք է համախմբում, պետք է համատեղ աշխատանք։ Տրոման մշակույթը պետք է թողնել անցյալում, եւ խոսքը չի գնում միայն իշխանության մասին։ Եվ այդ ամենը անելու համար ակնկալում ենք նաեւ ձեր հիմնարար աջակցությունը։ Մարդկային օրենքի ինչ տրամադրությամբ տրամադրությամբ Մենք այլևս միատեսակ դարձանք։ Նույն տրամադրությունն է իշխում։ Կարծում եմ իմ պաշտոնանկության հետ կապված բոլոր հարցերին ոչ այս միջավայրում, այլ քանիցս անդրադարձում եմ։